բաճոր եւ հետեվանք Ամրածիր vs մտածմունքերի մեջ մի լինի ծվերը արձագանքը նմանությունը ուրիշների որը հարկադրված չլինես ծիծաղելի օրենք կրելու այլոց գաղափարներն ու տեսակետները ինչպես գրում ես ուրիշի зерքով պատրաստված զգեստներդ ամենաեականը որเปզի արտնանան հոգու թեյատական ուժերը եւ ծառայեն քեզ Այդ մասին խոսել եմ քեզ։ Ավելացնեմ, թե բավական չէ դեռ ինքնական խոկում եւ խորհրդածություններ ունենալը։ Պետք է որ այդ վերջինները լինեն մաքուր, վե արդար։ Կանզի մեր նկարագիրն այլ բան չէ, եթե ոչ գումարը myer մտածումների։ Մեր արարքները ծնունդ են առնում եւ կազմակերպվում նախ մեր ուղեղի եւ հոգու մեջ անհատի եւ ազգի ճակատագիրը բնորոշվում եւ դարփնվում են այն մտածմունքներով, որոնք այդ վերջինները երկարօրեն սնուցել են իր մեջ։ Տկարություն թե հզորություն, պարտություն թե հաղթանակ, տարապանք թե երջանկություն։ Այդ բոլորի հեղինակն ինքն է, անհատն է, ժողովուրդը եւ ոչ սրանց թշնամիները, եւ ոչ դիպվածը պատճառ ու հետևանք միևնույն փոխհարաբերությունն ունեն ինչպես նյութական, այնպես էլ մտաբարոյական աշխարում։ Ահա թե ինչու մեր պայքարը પરાգաների ու հետևանքների դեմ պիտի չլինի ուղղված, որ դուրս են մեզնից, այլ պատճառների դեմ, որ մեր մեջ են։ Մտածումներից ծնունդ է առնում ցանկությունը, սրանից ծգտումը, իսկ այդ վերջինն ունենում է իր հաiskա մայն առ արքան որով եւ անհատը մատնում է իր մտածումների բնույթը parberabar ընթոնված ներքին ներշնչումներից մենք մշակում ենք մեզ համար հատկություններ պայմաններ եւ որպես արդյունք այդ բոլորի mer ճակատագիրը հսկիր մտածումների մակրության եւ բսեմության վրա հաճախ քախհանի ենթարկիր մտքերդ զտիր Ամեն մտածում, հենց որ դեր գրավեց գլխիտ մեջ, պիտ ձգտի արտահայտվել։ Չար, ստոր եսական մտածումները քեզ պիտ մղեն համապատասխան հայերանելու։ Արթար, անznվեր ասպետական մտածումները։ Անթակարակը քեզ պիտ դարձնեն հեղինակ ազնիվ գործերի։ Սովորի ղեկավարել ուղեղդ։ Դժվար չէ դա, քանզի մարդս իշխանություն ունի իր մտածումների վրա։ Մենք ասել է իմաստասերը, Մենք չենք կարող արկելել թրջուններին անցնելու մեր գլխի վրայով։ Բայց իշխանություն ունենք թույլ չտալու նրանց, որ իրենց բույնը շինեն մեր գլխի վրա։ Այս ձևով վարվիր մտածումների թեթ։ Թույլ մի տուր, որ ватыերն իրենց բույնը հյուսեն ուղեղիդ մեջ։ Ամրացիր vsé մտածումների մեջ, եւ դու կտիրես ներքին խաղաղության։ Իսկ գիտես, որ որքան հոգեպես անդոր է մարդ, այնքան ուժեղ եւ ազդեցիկ է նա։ Հոգյանքի <K -2> Արդակի արտակին պայմանները, ինչպես եւ քո ժողովրդի, հարազատ ծնունդն են քո հոգեկան վիճակի, իսկ այդ վերջինը քո մտածումների։ Աρθարև մեզնից ամեն մեկը մի հոգեբանի պատկերավոր արտահայտությամբ հավակում է խաղ ծրու դարըն պատողները իր մտքի տտեսության։ Ծանջանքն ու տխրությունը միշտել հետևանկ են վատառողջ մտքերի որոնց ցույց են տալիս, թե անհատը հաշտու համերաշխք չէ իր խղճի հետ։ Հերու ուրեմն այն, այն ստոր մտածումներից, որոնք բյուրեղանում են որպես դատապարտելի սովորություններ եւ տանջող պայմաններ մեզ համար։ Հերու նաvastu երկչոտ խոհերից, որոնք սնուցում են մեր վարանոտ ու անվճռական հատկությունները, դարձնելով մեզ հոգեվորըս դրուկ, միշտ յենթական ավաստացումի ու զրկանքների։ Միշտ վե ազնիվ արիական մտածումներ, որոնք բյուրեղանում են որպես ուրախություն, ներքին հագիստ, քաղցրություն, դարձնելով մեր հոգին <th>արմ, պայծառ ու կորովի։ Երկաթը մաշվում է իր ծնած ժանգից, մարդը ստարապում է իր անկատարելությունից, որ արդյունք է իր անմաքուր իր ժանգոտ մտածումների։ Մտածումը նայած իր բնույթին, Եվ սփանիչ է եւ հարուցիչ հարություն տվող ֆրկիչ Հրաշագործ է մտքի ուժը դու երիտասարդ զրուցընկեր դու որ հรามայողաբար պիտ լինես ուժեղ դու եւս ապավինիր վսեմ մտածումի ֆրկարար ուժին եւ որովհետեւ ուխտիտ べるումով քեզ վիճակված է եւ ղեկավարի պատասխանատու դեր Սովորoir իմաստնորեն ղեկավարել նախ սեփական մտածումների դուցանկություններդ